Հիանալի հնարավորությունը մեկ դասընթացի շրջանակներում ուսումնասիրել հայոց լեզուն, գրականությունը, մշակույթը եւ պատմությունը։ Մենք անդրադառնալու ենք մեր լեզվին, գրականությանը եւ պատմությանը վերաբերող կարևորագույն թեմաներին։ Անդրադառնալու ենք տարբեր գրողների ստեղծագործություններին, խոսելու ենք նրանց ժամանակներից եւ ժամանակի ազդեցությունից, գրականությանը եւ լեզվին, նայելու ենք պատմական լույսի ներքո։ Բարի երեկո, իմ շատ սիրելի հեռուստատիտողի, ես Գանե Ավետիսյանն եմ, Հորիզոնի եթերում տեսակետն է, այսօրվա իմ հյուրն է ՄԱՄ միջազգային օնլայն դպրոցի համահիմնադիր, զարգացման գծով տնօրեն, գեղեցկուհի Այդա Գրիգորյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարի երեկո, բարի գալուստ Միացյալ Նահանգներ, Հորիզոն հեռուստաընկերություն եւ տեսակետի տաղավար։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն հրավերի համար։ Լավ, լավ, մերսի։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը, շատ հետաքրքիր գաղափարի շուրջ ենք զրուցելու, այնպես է ստացվում, որ տեսակետի տաղավարում սեպտեմբերը դարձել է գիտելիքի, հա, ինչպես նաև ամբողջ աշխարհում գիտելիքի եւ գիտության ամիս, այսօր զրուցելու ենք շատ կարևոր նախագծի մասին, որը արդեն կա եւ արդեն սիրված է, ճանաչված է, ՄԱՄ միջազգային օնլայն դպրոց։ Խնդրում եմ պատմեք, ինչ է իրենից ներկայացնում, երբ է հիմնադրվել։ Մեծ հաճույքով, շնորհակալություն հրավերի համար։ ՄԱՄ-ը հիմնադրվել է արդեն 2 տարի եւ մի փոքր ավել, սակայն բուն գործունեությունը դասավանդման սկսել է 1-1.5 տարի առաջ, կարևոր նախքան դասավանդելը շատ աշխատանք կար տանելու, մեր սեփական վեբ պլատֆորման էինք ստեղծում, հա, կարգաբերում, հետո բացի դրանից մեթոդաբանության վրա էինք աշխատում, ուսուցչական կազմի ընտրության հարցում էինք աշխատում։ Եվ վերջապես սկսեցինք դասավանդել, արդեն ունենք շատ աշակերտներ, ունենք շատ արդեն աշակերտներ, որոնք ավարտել են եւ ունենք լավ արդյունքներ, այո, նրանց հետ կապված, թե երեխաների, թե մեծերի հարցում, այնպես որ ՄԱՄ-ը արդեն ամբողջությամբ աշխատում է իր ողջ ուժով։ Որ տարիքային, այսինքն ինչ սահմանափակում կատար, որ տարիքից եւ մինչեւ որ տարիքը կարող են սովորել ՄԱՄ դպրոցում։ 6 տարեկանից սկսված, նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ դա որոշում տարիքը կարևոր է իհարկե, բայց տարիքից բացի ելի շատ հանգամանքներ կան, որը հաշվի առնելով դասարանը հիմնավոր ստեղծվում է, խմբավորվում է։ Մեր դասերը խմբային են, 4-5 երեխա են մեկ խմբում։ Մենք ունենք trial մի հատ առաջին դաս, որի ընթացքում ուսուցիչը որոշում է երեխան ինչ գիտելիքներ ունի, ինչ նախասիրություններ, ակտիվ է, պասիվ է, այդպես խմբավորում ենք դասարանը։ Անվճար դասի մասին է խոսքը։ Այո, սկզբից անվճար դասընթացը, հետո խմբավորումից հետո բնականաբար արդեն դասարանը սկսում է իր բուն աշխատանքը, 6 տարեկանից է սկսվում, 6-ից 8, 8-ից 10, 10-ից 12, այդպես մինչև վերև արդեն դասընթացները տարբեր են, թե երեխան կարդալ գիտի, ուզում է գրել, սովորել, խոսք զարգացնել, բոլոր դասընթացները տարբեր են համապատասխան երեխայի ցանկության, ծնողի ցանկության եւ գիտելիքի։ Ինչ առարկաներ կան կարևոր, որոնք որ հիմնականն են, եւ ինչ նոր առարկաներ կան, որոնք որ դուք մտածում եք, որ պետք է ընդգրկել նաեւ ցանկում։ Մենք ունենք նոր առարկաներ, որ սկսել ենք դասավանդել, մեր հիմնադիրը երևի 1 տարի առաջ է ձեզ, չէ, մի կես տարի առաջ է ձեզ մոտ եղել, դրանից հետո փոփոխություններ են եղել, այո, փոփոխություններ են եղել, մենք այս պահին ուզում եմ ասել, որ ինչ առարկաներ էլ ավելանան հետագայում կամ ավելացել են մեր դասավանդման առարկաների ցանկում, բոլորը կապված են մի հիմնական նպատակը այդ առարկաները հայերենով ուսուցանելն է, դա մեր հիմնական ճանապարհն է եւ մենք չենք շեղվելու մեր հիմնական ճանապարհից, մենք դասավանդում ենք շախմատ, շախմատ հայերենով, երկուսը միտեղ, երեխաները սովորում են շախմատ եւ շփվում են հայերեն շատ գեղեցիկ խոսող, լավ խոսք ունեցող շախմատի ուսուցչի հետ, զարգացնում են լեզուն, ու տրամաբանության դասընթաց ենք ավելացրել մեր դասընթացների ցանկում, էլի խնդիրներ են լուծում տրամաբանություն, ժամանակակից տրամաբանական այս պահին ակտուալ խնդիրներ են լուծում, բայց էլի տարական դասարանի ուսուցիչներ են դասավանդում, բնականաբար հայերենի խոսք են զարգացնում ընթացքում,
հայրենագիտություն ընդհանուր, որի մեջ մեկտեղված է պատմություն, մշակույթ, երաժշտություն, ավանդույթներ, ծեսեր, պատմություն, այո, հայապահպանման, հատկապես օտար երկրում ապրող հայերի համար։ Այո, համաձայն եմ, եւ պատմություն, այս պահին թերևս դրանք են, եւ նաեւ ուզում եմ մի եւս լավ տեղեկություն տրամադրել, որ այս պահին մենք դասավանդում ենք հայոց լեզուն որպես օտար լեզու, այսինքն միջնորդ լեզու օգտագործելով, այն մեր հայրենակիցները կամ թեկուզ արտասահմանցիները կամ օտարազգիները, որոնք ցանկություն ունեն հայրեն սովորելու, բայց հայրեն չգիտեն, մենք նոր մեթոդաբանություն ունենք, որի օգնությամբ հայրենը սովորեցնում ենք որպես օտար լեզու։ Դա տարբերվում է իհարկե այն հայրենից ուսուցման մեթոդից, հայրենը բացատրում եք անգլերենով։ Այո, միջնորդ լեզվի օգնությամբ, բայց ժամանակավոր է դա իհարկե, երկու ամիս է տևում, մինչև որ օտար լեզվով խոսող ուսանողին բերում ենք հայրենի դաշտ, արդեն ինքը կարողանում է հանգները հասկանալ, թեթև խոսել, բարեր իմանալ, ու անցնում ենք արդեն հայրենին։ Վերջին պատերազմական իրադարձություններից ելնելով, նաև Հայաստան շատ են ներգաղթել Ռուսաստանից, ունենք հայրենակիցներ, որոնք ներգաղթել են Հայաստան, բայց հայրեն բառ անգամ չգիտեն, բայց պլանավորում են երկարաժամկետ Հայաստանում ապրել ու ցանկանում են իրենց եւ իր ընտանիքի անդամների համար ունենալ այդ դասընթացները։ Հիմնականում իրանք են, որ չեն խոսում հայրեն, գրեթե հայրեն չգիտեն, բայց հայեն, եւ կիրառում ենք այդ մեթոդը եւ արդեն ունենք շատ լավ արդյունքներ։ Որ երկրներից են ամենաշատ դիմորդները, Միացյալ Նահանգներից։ Այո, Միացյալ Նահանգներից մեծ ամասնությունը, բայց ունենք ուսանողներ նաև եվրոպական երկրներից, Գերմանիա, Բելգիա, Ֆրանսիա, Ավստրալիայից ունենք ուսանողներ, Հնդկաստանից ունենք ուսանողներ, ու գնալով տարածվում է աշխարհագրությունը ամբողջ աշխարհով։ Մենք հուսամ, որ այլ ավելի շատ հայեր կմիանան մեր դպրոցին ու հնարավորություն կունենան սովորելու իրենց երեխաներին, իրենք սովորեն հայերեն։ Այո, հրաշալի հարթակ է։ Այս պահին առաջարկում եմ դիտենք հետաքրքիր տեսանյութ պատմող ՄԱՄ online դպրոցի մասին, որից հետո շարունակենք զրույցը։ Մնացեք Հորիզոնի եթերում։ Վերադարձանք տաղավար, շատ կարևոր մի հարցի մասին եմ ուզում խոսել։ Հիմա ես պատկերացնում եմ, ինչ որ մի ծնող նստած դիտում է մեզ եւ հարց է առաջանում, որքան արժե։ Արդյոք նա կարող է տրամադրել այդ ֆինանսը, առանձնացնել եւ սովորեցնել, օրինակ, երեխային շախմատ կամ հայոց պատմություն եւ այլն, մատչելի է։ Կարծում եմ, անկեղծ ասած, շատ քաջատեղյակ չլինելով Ամերիկայի շուկայի արժեքներին, բայց մի քանի զրույց տարբեր գործընկերների հետ խոսելու արդյունքում փաստեցին նրանք եւ հիմնավորեցին, որ այո, բավականին մատչելի է, եթե նամանավանդ համեմատենք, թե ինչ որակով է դարվում սեփական պլատֆորմից, այսինքն երեք մտնում են 3wma.edu.com, ուղղակի առանց ոչ մի դժվարության գրանցվում են mail եւ ծածկագիր, ունենում են իրենց սեփական արդեն edge-ը, որի միջոցով հենց դասերն են մեջից, ծնայինները մեջից են, դասընթացի ձայնագրությունները ամեն դասից հետո կծվում է երեխան հնարավորություն ունենում վերադիտելու, այսինքն տեխնիկական հնարավորություն է, ամեն ինչը մեկտեղ ունենք, մամադարան, այդպես գրադարանը անվանել ենք մամադարան, հա, որտեղ նաև շատ հետաքրքիր հեքիաթներ կան ու այնպես է առանձնացված տարիքային, որ հստակ հոգեբանի, կրթական հոգեբանի օգնությամբ այնպես ենք առանձնացրել, որ մատչելի է ամեն երկրում ապրող երեխայի իմացությունը հաշվի առնելով, այսինքն 10 տարեկան երեխան ենթադրենք Հայաստանում այնպես է խոսում վարժ հայրեն, դա իր մայրենի լեզուն է, իր ամենօրյա լեզուն է, իր համար դա հեշտ է, բայց մենք ենթադրենք Միացյալ Նահանգներում ապրող երեխայի համար մի փոքր այլ գրականություն ենք նախատեսել, որովհետև հաշվի ենք առնում, որ հայրենը իր կյանքում ավելի քիչ է։ Ուզում եմ ասել, այդ ամեն ինչը հաշվի առնելով, կարծում եմ, որ թանկ չէ, մոտավորապես շաբաթը 2 անգամ դասով, 1-ական ժամ, ամսական 8 դասի համար, մոտավորապես $140-ին համարժեք գումարել լինելու։ Այո, իսկապես հասանելի է եւ մատչելի է եւ արժի, որովհետեւ այսօր իրականում օտար երկրում ապրող
բոլոր հայ ընտանիքները կարիք ունեն, որպեսզի իրենց երեխաները մեծանան հայ, մնան հայ, սիրեն իրենց արմատները, ճանաչեն իրենց արմատները, բայց երբեմն մեղադրելու չես կարող մեղադրել, որովհետև ժամանակ չեն ունենում, այնքան շատ է հոգսերը եւ տեսնում եք Միացյալ Նահանգներում առավելևս ինչքան շատ է վասքը, որ երբեմն չեն կարողանում տրամադրել այդ ժամանակը, իսկ հիմա արդեն սիրելի ծնողներ կա online հարթակ, online դպրոց հրաշալի իր մամադարանով, հա, ինչպես որ Այդան ասաց, եւ հրաշալի ծրագրով, որտեղ կարող են երեխաները սովորել եւ հայերեն, եւ պատմություն, եւ շախմատ, եւ մշակույթ, եւ առհասարակ այն, ինչ իրենց պետք է հայ մնալու եւ հայապահպանման գործում։ Այո։ Ես Մայնայի հետ զրուցել եմ իհարկե, բայց ձեզնից էլ կուզեի լսել, ինչպես առաջացավ գաղափարը եւ ինչպես, ինչից հետո հասկացաք, որ պետք է անհրաժեշտ է մամը այսօր։ Հիմնականում COVID-ի եւ պատերազմական իրավիճակը, այդ երկուսի համադրությունը, պատերազմի ժամանակ մեզնից այստեղից շատ գրքեր ու գրականություն էին ուզում։ Մենք էլ հասկացանք, որ 21-րդ դարի պահանջմունքներին համապատասխան երեխաների մտածելակերպի արագության տեմպի, ոչ նյութեր ունենք, ոչ վիդեոներ ունենք, ոչ YouTube-ում ինչ-որ բաներ ունենք, որ ուղարկենք, որտեղ իրենք ժամանակ չեն, պատրաստ չեն ծախսել ժամերով, գիրք կարդալ, իրանց ամեն ինչ արագ է պետք, մաչելի, սիրուն, որ իրանք կարդան, արագ հասկանան ինչի մասին է խոսքը։ Եվ քանի որ այդ ամենը չկար, մենք էլ տարբեր ոլորտներում էինք աշխատում, որոշեցինք բոլորս թողնենք այն ինչ անում ենք, համախմբվենք մի մտքի շուրջ, որ Մարինայի մոտ էր ծագել, մեր հիմնադիրի մոտ էր ծագել, ով դրսում է մեծացել եւ միշտ ունեցել է լեզուն սովորելու կարիքը, որոշեցինք միասին ամեն մեկիս հմտություններն ու ամեն մեկիս փորձառությունը տարբեր ոլորտներում հաշվի առնելով, որոշեցինք համախմբել այս մտքի շուրջ, գաղափարի շուրջ, որ իր մեջ եւ տեխնիկական լուրջ լուծումներ էր պահանջելու եւ մեթոդաբանության լուրջ լուծումներ պահանջելու, բայց հասկացանք, որ եթե մենք երեքով միասին մի բան անենք, պիտի լավ անենք, պիտի ամբողջությամբ ներդրվենք դրա մեջ, գիշեր ու ցերեկ մենք 24/7 ռեժիմով աշխատում ենք, որովհետև սփյուռքի հետ ենք աշխատում, մենք դասարաններ ենք ստեղծել, ֆիզիկապես այդ դասարանները Երևանում կան, իրանք smart դասարաններ են, խելացի։ Այո, դրա մասին էի ուզում խոսել, որովհետև տեսանյութի մեջ երևում է, որ շատ հետաքրքիր, շատ հարմարավետ, շատ մտածված է ամեն ինչ։ Բացի դասարանը, որ ունի տեսախցիկ, որ շրջում է ուսուցչի հետ, ուսուցիչի ամբողջությամբ Երևում, այսինքն մենք դասարանի էֆեկտ ենք ստացել, ձայնի տեսակ, կամերայի շարժումը եւ այդ գունագեղ ամեն ինչը երեխաներին շատ մոտեցնում է, հեռավորությունը կրճատում է Հայաստանի հետ, իրենք շատ գունագեղ ու որակյալ դասի որակ են ստանում, գումարած դրան smartboard-ը, որով դասընթացը հենց անց է կացվում, յուրաքանչյուր դասի edge գունավորված է, այսինքն բացի այն մեթոդաբանությունը եւ առարկայական մասը, որ մենք ապահովում ենք, հա, այնտեղ նաեւ կա շատ երեխաների, բնականաբար տարիքներին համապատասխան պատկերներ, այդ հեքիաթները, որի շուրջ խոսում են, որ եթե խոսք են զարգացնում կամ տարեր են սովորում, ամեն ինչը այնքան սիրուն, գունագեղ, շարժվող, մեջը entertainment կա, խաղային բաներ կա, որ երեխաներին շատ-շատ է գրավում։ Այն նպատակը հենց դա է, որ երեխաները ոչ թե ստիպողաբար ծնողների դրդումով անընդհատ նստեն այդ դասին, այլ առաջին դասից հետո իրանք ուղղակի այնպես են սիրահարվում այդ միջավայրին, կամ այդ հնարավորությանը տարբեր երկրներից ընկերներ ունենալու, հայ, բայց ապրող Ավստրալիայում, չգիտեմ, Չինաստանում, կապը պաշտանել բոլորի հետ, այնքան են ոգևորվում, որ մենք դանդ շատ հետաքրքիր փորձառություն ունենք, ուսուցիչը պետք է այդ լսարանը միացնում է, հա, դա մտնում է իր համապատասխան edge-ը, այնտեղ start կոճակ կա, պիտի այդ start-ը սեղմի, հենց start-ը սեղմում է սկսվելու, երեխաների մոտ ակտիվանում է այդ կոճակը, որ կարող են սեղմել եւ միանալ, դա մեր պլատֆորմի օգնությամբ է, ուրեմն եթե դասը 6-ին է Հայաստանի ժամանակով, եթե 6:1 եղավ ու այդ կոճակը ակտիվացված չլինի, դուք չեք պատկերացնում երեխաները ինչ են անում, կարող է այսօր դաս չկա, այսօր դաս չի լինելու, գրում ենք տեխնիկական խնդիր է կամ հենց նորա 6-ը դարձել, համբերեք, հիմա ուսուցիչը կմիանա, ուզում ասեմ, որ շատ ոգևորությամբ են սպասում դասերը, ես կարծում եմ դրա մեջ է վեր հաղթանակը։ Հրաշալի նախագիծ եք մտածել, կարծում եմ, որ շատ շուտով նաև ավելի շատ Միացյալ Նահանգներից ծնողները կդիմեն եւ ավելի կզարգացնեն, նաև ուզում եի խոսել արևմտահայ
ծնողների, հա, մտահոգությունների մասին, արևմտահայերը ամբողջ աշխարհով են, իրենք էլ են ուզում անպայման ունենալ, իրենք շատ հայրենասեր են, նույն մեր արյուններն, հա, մեր միսնեն, մեծ ավանդ ունեն, որ պահպանվել է հայոյով, այո, սփյուրքն է, որ արևմտահայությունն է, որ պահպանել է մեր արմատները ամբողջ աշխարհով, մեկ, կա արդյոք այդպիսի ծրագիր կամ ինչ է սպասվում? Սպասվում է, մենք սկսեցինք արևելահայերենով, բայց զուգահեռ աշխատում ենք արևմտահայերեն, ունենք ուսուցիչներ, ունենք մեթոդաբանություն ու արդեն ծրագիրը կարելի ասել շուտով կյանքի կկոչվի, որ պահին արդեն մենք ունենանք հայտեր, որ ցանկություն կա սովորել արևմտահայերենով, մենք կարծում ենք, որ պատրաստ կլինենք արդեն և բնականաբար դա էլ ենք անելու, քանի որ չենք կարող տարբերություն դնել, ինչու տարբերություն, այո, կան շատ գրականություններ, ուսուցիչներ կան նաև, որոնք արևմտահայերենով են դասավանդում, բայց տեխնոլոգիապես այս հնարքները, ես հնարք եմ դա համարում, բոլորն էլ կարող են սովորեցնել, մենք լավ ուսուցիչներ ունենք, լավ դասախոսներ ունենք, ֆանտաստիկ իմացաբանությամբ, որոնք շատ լավ սերունդներ կարող են կերտել, բայց մենք հիմա ունենք սերունդ, որոնք այլևս այն չեն, ինչ որ նախկինում, իրանք պատրաստ չեն այդ նույն ձևաչափով ընդունելու այդ ինֆորմացիան, այդ ուսուցանման մեթոդները իրանց համար խորթ են։ Պահանջարկը փոխվել։ Այո, իմ սեփական երեխաները, որ Երևանում են ապրում, անգամ իրենց հետ աշխատելիս արդեն չես կարող նույն մեթոդները կիրառել։ Իրան անընդհատ տրանսֆորմացիաների են ենթարկում, որ կարողանանք մի բան, որովհետև իրանց պահանջմունքները լրիվ ուրիշ են, ամեն ինչ կարող է լինի արագ, տեսանյութի ձևով, թեթև ընկալելի, որ իրանք կարողանան նաև տրամաբանեն, հասկանան, այսինքն իրանք պատրաստ են ժամերով, ինչ-որ նյութ կարդան, ինչ-որ մի բան հասկանալու համար։ Այո, համբերատարությունը պակասել է։ Բացարձակ չկա, դրա համար հաշվի առնելով, որ նաև հայերենը կարող ենք նորագույն տեխնոլոգիաներ օգտագործելով արագ ու ավելի շատ թեթև ձևով հասցնել մեր սփյուռքում ապրող հայրենակիցների երեխաներին, մեծերին, ու կարծում եմ, որ շուտով դա էլ հնարավոր կլինի իրագործել։ Ես կարծում եմ, որ շատ-շատ մեծ կլինի պահանջարկը արևմտահայ երեխաների, որովհետև իսկապես նրանք էլ կարիք ունեն և ինչպես որ ասացի, օրինակ Հայաստանից այստեղ տեղափոխված ընտանիքները ուզում են մնալ հայ, իրենք ավելի շատ են ուզում մնալ հայ, դա փաստացի է, արդեն ես չեմ, որ պետք է ասեմ։ Եվ իհարկե վերջում ձեր բարեմաղթանքը կամ ձեր խոսքը այն մարդկանց, ովքեր դիտում են ձեզ այս պահին և առհասարակ ես ուզում եմ ասել, որ անկախ ուսուցանման մեթոդից, դա կլինի մամը, թե դա կլինի անհատական ուսուցիչ, ինչ էլ որ լինի, ինչ հնարավորություններ որ լինի, ուզում խնդրել ուղղակի մեր հայրենակիցներին, քանի որ ես տեսնում եմ, որ այստեղ շատ սուր է լեզվի պահպանման գործը, երեխաները, ես ունեմ քույր, ով տղա ունի այստեղ է ծնվել իր տղան, ինքը իր դա բակի Ջոնի Ջեքի հետ շատ լավ անգլերեն է խոսում ու ոչ մի կերպ չի կարողանում ընկալել, ինչի իր հայրենը պետք, հարմար է իրեն, ինքը այդ կյանքով է ապրում ու հայ ընկերներ գուցե եւ ունի, բայց անգլերեն նույնպես նրանց հետ կարողանում է հաղորդակցվել, ուղղակի կոչ եմ անում, խնդրում եմ, որ շատ կարևոր է, մեր նախնիները ջանք են գործադրել, ինչ որ կեր պահել են, լեզվի օգնությամբ, կրոնի օգնությամբ, ինչ որ ձև պահել են, ընդրում եմ ուղղակի ծնողներին, ինչ տարբերակով, որ հնարավորություն ունեն, շարունակեն այդ գործը, որովհետև հաստատ մենք են սերունդը չենք, որ պիտի դա ընդհատենք, աններելի է դա, թող ամեն ինչ անեն, որ երեխաները այնպես անեն, որ սիրեն հայոց լեզուն, չգիտեմ, ինչ-որ գրքեր կառնեն իրենց համար, հետաքրքիր բաներ, ինչ-որ մեթոդներ կգտնեն իրենց, որ սովորեցնեն, սիրեն հայերը։ Եվ վերջում արդեն դուք գտել եք այդ մեթոդը։ Այո։ Կարող են դիմել MAM online դպրոցին և այդ հարցը արդեն… Մենք նույնպես, բայց ամեն դեպքում, ինչ էլ որ անեն, միշտ իրենց գլխում պահեն, որ մենք բոլորս պարտավոր ենք դա անել, հետագայում չփոշմանելու համար, որովհետև այս պահին մեր անելու ժամանակն է եկել, մեր նախնիները արել են դա, հիմա մենք պիտի դա անենք։ Շնորհակալ եմ հրաշալի զրույցի համար, մաղթում եմ ամենալավն ու վարին, թող MAM online դպրոցը էլ ավելի ծաղկի, շատանան, թող ամբողջ աշխարհով բոլոր բալիկները, բոլոր աշակերտները կարողանան միանալ այդ կոճակին, հա, ինչպես սպասված կոճակին, և այդ կոճակով սիրեն իրենց արմատները, մշակույթը, հայոց լեզուն և մնան հայ։ Շնորհակալություն, որ հյուրընկալեցիք ինձ։ Եթերում տեսակետներ, կհանդիպենք։
Շիրակ, Երևան, Սյունիք, Արցախ եւ Լոռի։ Անունները դասասենյակներինն են, այստեղ ուսուցիչները սփյուռքահայերին առցանց սովորեցնում են հայերեն խոսել, գրել եւ կարդալ։ Սա smart board է, որը ունի էկրան, որը այսպես աշխատող է, հա touch screen է, այսպես ասած։ Երեխաները հիմա նայեք, այստեղ ձայնագրված դասաпроцеս կա, որ ուսուցիչը անցեկացնում դասը, երեխաները, այստեղ ունենք տեսախցիկ, որը ուսուցչի հետ շարժվում է, ավելի կենթանի դարձնելով դասընթացի պրոցեսը, սա արդեն աշխատանքային համակարգիչն է, ձայնային լավ որակ ունենք ու շատ ինտերակտիվ են անցնում մեր դասերը։ Մի խոսքով, այն ամենը, ինչ պետք է հեռավար դասը արդյունավետ կազմակերպելու համար, հայերեն սովորելու ամբողջ բովանդակությունը ՄԱՄ հայերենի ուսուցման կենտրոնն է ստեղծել, աշխատելով Հայաստանի լավագույն ուսուցիչների եւ դիզայներների հետ։ Տարբեր տեսակի դասընթացներ, որի ընթացքում տարբեր խաղեր են օգտագործում, էկրանի բոլոր հնարավորությունները օգտվում են, որ դասը ավելի ինտերակտիվ անցնի, երեխաները ընթացքում ինչ-որ վիդեո դիտումներ են անում, ձայնային որակյալ մուլտեր են նայում, այնպես հաղորդակցման շատ հետաքրքիր ֆորմատ է ստացվում, ուրախ են անցնում դասերը։ Ստացել են մի մեթոդ, որի շնորհիվ հնարավոր է հայերեն սովորեցնել տարբեր գիտելիքներ եւ տարիք ունեցող մարդկանց։ Բոլոր առցանց դասերը, տնային աշխատանքներն ու վարժությունները կատարվում են միայն մեկ հարթակում, առանց լրացուցիչ ծրագրեր ներբեռնելու։ Պլատֆորման երալեզու է, հարմարացված թե ինչ լեզվով է ցանկանում օգտվել, այստեղ ունենք դասեր, դասընթացներ, հստակ նշված է ամեն մեկի մասին տեղեկատվություն կա, յուրաքանչյուրի տակ առաջարկվող գրաֆիկները կան ժամային։ Առցանց հարթակում հայերեն սովորում են հիմնականում Եվրոպայի եւ Ամերիկայի հայերը, սովորողներ կան նաեւ Ավստրալիայից։ ՄԱՄ-ը միայն հայերենի ուսուցման հարթակ չէ, այն շարժում է, որը սովորեցնում է սիրել մեր լեզուն, պատմությունն ու արմատները։